ստորացնում է երեխոն, իր աղջկա հետ միասին։ Գալիս եմ, երեխես լացում է, ամբողջը կապուտ էր, կապուտները կար։ Ես դահիճ եմ, որ ես միլիցա եմ, Գեստապո եմ, փետն եմ ձեռքը պակասում։ Ուղղակի ես հուզվեցի։ Երբ որ ես ամուսնուս եմ, զգացողությունը կորցրեցի, աղջիկ։ Պարզապես ես տեսնում եմ ինքը ոնց է ոտքերով, ձեռքերով խոսում, քաշում, տանում, բերում։ Իմ տղեն էլ իր աղջկա խփում է, ականջի ծառուն է բերում։ Հետո ինքը քաշով խփում է երեխու կրունգին է ջարդում։ Դա ինչ որդի, եթե որդին կարա ասենք ըն տապորով հորը խփի։ Ձեր մոտ քաղաքականությունն է որդը գրված, ով ում պորտը տեղը կդնի վերջի խորքով։ Դա վայ ստուց։ Հարսիկ Վարսիկը, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։